Մոտակա օրերը մենք առաջարկելու ենք, ով որ ժամանակ ունի, գնանք Էջմիածին մայր տաճար ուխտագնացության ու դրանով ցույց տանք այս մարդկանց, որ Էջմիածինը անպաշտպան չի։ Հայերը պաշտպանելու են Էջմիածինը, ինչպես հիմա, ինչպես Սարդարապատի ժամանակ, այնպես էլ միշտ։ Որոշում կայացրեցինք, որ մեր ուխտագնացության օրը լինելու է վաղը ժամը 5:30։ Վաղը ժամը 5:30 հանդիպում ենք Էջմիածնում, Մայր Աթոռում։